Այժմ մեր ստուդիայում ուղի եթերում հյուրընկալել ենք մարտի 1-ի գործով փաստահավաք խմբի անդամ, Պաշտպանության և Ներքին գործերի նախկին փոխնախարար Անդրանիկ Քոչարյանին։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան։ Շնորհակալ եմ շատ մեզ հյուրընկալելու համար։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալ, լավ։ Պարոն Քոչարյան, ընդամենը 15-20 րոպե առաջ հայտնի դարձավ, որ այսինքն դրա մասին քնչական կոմիտեն խոսեց, որ ԱԱՑ պետ ՀԿՑ ղեկավարը եւ Քոչարյան Ռոբերտի երկրորդ նախագահի գործով դատավորը, առաջին այդյանի դատավորը հարցակումվել են հայտնի այդ գաղտնալսման գործի շրջանակներում, որտեղ կա առերևույթ, ինչպես մեկնաբանում է քնչական կոմիտեն, կա առերևույթ պաշտոնյական դիրքի չարաշահում։ Այդ դուք ինչ եք կարծում, կա այդտեղ այդպիսի այսպես հանցակազմ, որտեղ բոլորս վերջի վերջո դա լսել ենք։ Լսել ենք, բայց հանցակազմի մասին պետք է, եթե քրեական գործ կա արուցված, քնչական կոմիտեի համապատասխան քննությունը իրականացնող քննիչը պետք է բացահայտի։ Բայց եթե մեր լսածի շրջանակում նայենք եւ փորձենք որևէ մեկնաբանություն տանք, կարող է պատահի, որ հանցակազմի տարրեր կարող է գտնեն այն հատվածի մեջ, որտեղ ԱԱՑ ղեկավարը պարոն Սասուն Խաչատրյանին ներկայացնում է իր եւ դատավորի խոսակցության դրվագը, որտեղ ինքը ասում է, որ ուզես թե չուզես, պետք է կալանք տաս։ Կալանք տաս։ Այդտեղ կարող է, բայց քննությունը պետք է պարզի, իսկ ինչ վերաբերում է Սասուն Խաչատրյանի մասով, զրույցի ամբողջ բովանդակության մեջ ես այդտեղ որևէ պաշտոնական դիրքի չարաշահում կամ լիազորությունների կիրառում, հա, գերազանցում ես չեմ նկատել։ Մենք այսպես հայկական Watergate-ը դարձավ դա փաստորեն մեծ հաշվով։ Հիշում ենք, որ վարչապետը այս ավականու համար նախատեսված հանրավակներից մեկի ժամանակ բավական աղմուկահարույց մի հայտարարություն արեց, ասաց, որ օլիգարխներ կային, դες դա ասաց, որ ինքը դեռ դա 2007 թվականին, երբ որ հայկական ժամանակի խմբագիրն էր, տպագրել այդ մասին տեղեկատվություն, որ որոշ օլիգարխներ Հայաստանը ներկրել գաղտնալսման սարքավորումներ, եւ հետո գիտեք այդ հայտնի հայտարարությունը, որ փրեք պատ ասֆալտին եւ այլն, եւ այլն, դրան կարծես թե հաջորդեց 1-2 բոլորիս հայտնի այսպես գործարար օլիգարխ պատգամավորների թիկնազորների հետ կապված որոշակի գործողություններ, գոնե հանրային մակարդակով միայն դրա մասին խոսվեց։ Հիմա պարոն Քոչարյան, այսինքն ի՞նչ է ստացվում Հայաստանում, եթե մենք հղում ենք կատարում, հա, երկրի ղեկավարին, Հայաստանում կա խումբ, որը կարող է գաղտնալսել ինձ, ձեզ եւ առավել վտանգավոր է երկրի բարձրագույն ղեկավարությանը, եւ այդ խումբը մեծ հաշվով չի ենթարկվում Հայաստանի իշխանություններին։ Սա էլ ո՞նք կարող են գեզրակացնել, որտեղ դրա մասին դեռևս ոչ մի հակառակի մասին որևիցե հայտարարություն մինչև այսօր չի եղել։ Նախ ելնենք նրանից, որ նման հայտարարություն արել է երկրի վարչապետը։ Դա սովորական քաղաքացի չի։ Երկրի ղեկավարը։ Երկրի ղեկավարը, եթե այդպիսի բան է ասում, նշանակում է իրենց զեկուցել են այդպիսի տեղեկատվություն։ Հիմա զեկուցողները մի քանի ուժային կառույցների ղեկավարներ կարող են լինել, որոնք նման բան կարող են զեկուցել, եւ առաջին հերթին ազգային ապահովության ծառայությունը։ Եթե զեկուցվել է, որ Հայաստան ներկրվել են այդպիսի սարքավորումներ օլիգարխների կողմից, դա նշանակում է ժամանակին մաքսային ծառայությունը չի ֆիքսել այդպիսի սարքավորումների թափանցում Հայաստան կոնկրետ մարդկանց կողմից, որովհետև այդպիսի մենաշնոր Հայաստանում իրավունք ունի իրականացնել միայն ազգային ապահովության ծառայությունը, այն դատարանի որոշումը։ Եվ այս սարքավորումները հնչեցվեց, որ օլիգարխները բերել են շատ արագ, նշանակում է, գիտենք նաև օլիգարխների տեղը, ովքեր դրանք փորձել են տնորինել։ Այսինքն վարչապետի ասածից է վարչապետի ասածից ենթադրվում է դա, եւ արդեն տևական ժամանակ է անցել, եւ մենք չենք տեսնում ռեալ այն բացահայտումը, որը բխում էր այդ հայտարարությունից, Ինչ վերաբերում է, որ պետական այլ կառույցներ ունեցել են այդպիսի հնարավորություն կամ ձեռք են բերել սարքավորումներ, որոնք այսպես թե այնպես կիրառել են դրանք, իհարկե օգտագործելով նաև ազգային ապահովության այդ գաղտնալսման, հա, համակարգը, միջոցով է դարձել ոստիկանությունը, պաշտպանությունը եւ իսկ մաքսայինը, որը դրա իրավունքը չի ունեցել, ես բազմիցս իմ հարցազրույցում նշել եմ, որ Արմեն Ավետիսյանի ժամանակ այդ համակարգը ունեցել է որոշակի տեխնիկական հնարավորություններ, որոնք
օրենքով լիազորված մարմինները պետք է ունենային եւ իրականացնային։ Եվ Մաքսային այդ մարմինների շարքում չէր։ Ոչ, Մաքսային այդ մարմինների շարքում։ Այսինքն իրենք իրականացել են գախնալուսումը։ Իրենք գախնալուսումից հետո ոչ թե կենտրոնանային մամուլի ասուլիսներով ինչ որ բան հերքելու կամ ապացուցելու վրա, այլ ռեալ գործողություններով հերքեին, որ պետության մեջ բացի ազգային ապտանգությունից գոյություն ունեն այլ կառույցներ կամ առատներ եւս։ Դա իսպար պետք է հերքվի անմիջապես, որպեսզի կասկածները գնան ռեալ այն ուղությամբ, որտեղ հնարավոր է իրականացնել բացահայտում գախնալսման մասով։ Այնպես որ այդ քայլերին դեռ սպասում ենք, ես եմ սպասում եւ կարծում եմ, որ վարչապետի հայտարարությունները կամ պետք է ռեալ արդյունք տան, կամ պետք է վարչապետին այդ զեկուցողները, որոնք ասել են, որ օլիգարխները ունեն այդ սարքավորումները, ապացուցեն, որ դրանք իրականում գոյություն ունեն։ Բայց ստացվում է փաստորեն ինչ, որ երկրի վարչապետը հայտարարություն է անում, ու այդ հայտարարությունից հետևում է գործողություններ, ու այդ գործողություններից հետո մենք մինչև այսօր որևիցե հրապարակային բան չենք լսել։ Ինչ էր դա, այսինքն խնդիրը ինչու՞ն էր հրապարակում հայտարարել նման բան մեծ հաշվով քաղաքական, որտեղ շատ վտանգավոր բանի մասին ենք մենք խոսում։ Մենք պաստորեն խոսում ենք այն հնարավորության մասին, որը կարող է պետական գաղտնիքներ բացահայտել, որը կարող է մեզ ազգային անվտանգությանը սպառնալ։ Նորից կրկնում եմ, այդպիսի հնարավորություն պետք է ունենա միայն պետությունը։ Եթե այլ անհատներ կամ օլիգարխներ, ես չգիտեմ, նախ օլիգարխները պետք է սահմանեն, ովքեր են մտնում այդ օլիգարխների շրջանակի մեջ։ Դրանք բոլորը հայտնի մարդիկ են, Հայաստանում բոլորը ճանաչում են օլիգարխ ասածը, դրանք որ շրջանակում պետք է փնտրել, եւ շատ արագ մեր համասան կառույցները պետք է բացահայտած լինեին կամ հերքած լինեին, որ դրանք վերջապես ունեն դա թե չունեն։ Որովհետեւ եթե դա ունեն, դա թաքցնել հնարավոր չի, դա ասեղ չի, հա, խոտի դեզի մեջ։ Դա պետք է արագ բացել, ու չեմ ասում այդ տեխնիկական միջոցները բավականը հենց միացնենք, անմիջապես դա եթերում կֆիքսվի, որ ինչ որ ծառայություններ սկսում են աշխատել։ Մեր, ես գիտեմ, որ մեր համապատասխան կառույցները ի վիճակի են ֆիքսել նաև նրանց գտնվելու վայրը, եթե դա միացված վիճակում է։ Նույնիսկ դեռ կինոներից է հայտնի, թե դա ինչպես է արվում, այնպես։ Հետո ԱԱՊ-ը հայտարարեց, որ ինքը այդ բաուրերին գտնվել է Ժնևում, այսինքն գախնալսումը իրականացվել է այն ժամանակ, երբ որ ինքը գտնվել է Ժնևում։ Հետո հաջորդ մի քանի օրերի ընթացքում հայաստանյան մամուլը գրեց, որ ինքը այնուամենայնիվ Մոսկվայում է գտել, որտեղ հիշում ենք այնտեղ մասնակցում էր նաև մշակութային մի մեծ միջոցառման։ Ինչ է նշանակում, այսինքն հնարավոր է նաև արտաքին մատ այս ամեն ինչի մեջ։ Ճիշտ ասած, ես լավ չեմ հասկանում, ինչ կարևոր է, թե ով որտեղ էր գտնվում։ Պետք էր վերցնել գախնալսման փաստը։ Այո, ես եմ լսեցի, որ Վանեցյանը ասեց ֆուտբոլի այս թեմաներով, որ Ժնևում էր եւ այնտեղ են իրեն լսել, բայց իմ համար պարզ չեղավ, Ժնևի հատուկ ծառայություններն են իրեն լսել, շվեյցարացիները ինչի պետք է իրեն լսեն, թե Սասուն Խաչատրյանին են լսել, այդ պահին ինքը խոսել է Արտուր Վանեցյանի, թե ընդհանրապես գախնալսում են ամեն ինչ, դրա համար գախնալսման թեման պետք է բացահայտել, բացառել դրա հնարավորությունը, որտեղ դա իրոք ազգային անվտանգության խնդիր է։ Իսկ պարոն Քոչարյան, հնարավոր համարում եք, որպեսզի առաջիկայում նույնպես նմանատիպ մի ձայնագրություն մենք տեսնենք ինտերնետում։ Նախ ես ուզում հասկանամ, սա ովքեր են արել։ Հիմա եթե օլիգարխները, եթե արել են, կարող մի դրվագով չի, կարող 1000 դրվագով օրինակ եմ, իրենք չեն ներկում, ասում են, այո, հնարավոր է մեզ նորից կարտանացած լինել։ Իմ համար եւ մեր երկրի համար շատ կարեւոր է արագ բացահայտվի, ոչ շատ ավելի կարևոր է այս բացահայտումը, քան ասենք թե ընդհանրենք 038-ի բացահայտումը, որը հիշում եք, տպագրելուց հետո պաշտպանության նախարարության կառույցները կարողացան այնուամենայնիվ ինչ որ բաներ բացահայտել եւ մեղադրանքով երկու մարդ կալանավորվեց։ Այնպես որ ընդեղ էլ կար պետական գաղտնիք, 005-ից գաղտնի հրաման եւ դա այնուամենայնիվ դուսեկավ շրջանառության մեջ։ Այն ժամանակ էլ, որպես պետական գաղտնիք պարունակող տեղեկատվություն, եթե դուրս էր եկել համապատասխան կառույցներից, նա պետք է բացահայտվեր։ Գախնալսումը պետք է անմիջապես բացահայտվի, այստեղ խնդիրը ոչ թե գախնալսել են ազգային ամբողջական ծառայության տնօրենին եւ հատուկնչական ծառայության պետի խոսակցություն, ընդհանրապես Հայաստանում գախնալսման հնարավորությունը բացի պատկան մարմնից պարզվում է գոյություն ունի, բայց առաջին հերթին պետք է ուսումնասիրել այն կառույցից պետք է սկսել, որը դրա իրավունքը ըստ օրենքի ունի ազգային ամբողջությունից, ոնց որ շատ արագ պարզեցին, որ Մամել Գրիգորյանի նկարահանված կադրը դա ազգային ամբողջության աշխատակցի կողմից է, բանտում հայտնի կադրը, այնպես որ պետք է այստեղ կամ ասեն, որ մեր կառույցից է դուրս եկել, կամ պետք է հիմնավոր հերքեն եւ փորձեն գտնեն
այլ ուրեմն վարկածների շրջանակում, թե անհատի, թե օլիգարխի, թե արտաքին, որտեղ բոլոր դեպքերում դա պետք է բացառել եւ ապահով լինենք, որ այդ մենաշնորը գտնում է միայն ազգային անվտանգության ծառայության։ Պարոն Քոչարյան, ձեմը տպավորություն չի ստեղծվում, որ մեր իրավապահ կառույցները վերջին շրջանում իրենց մամուլի հաղորդագրություններում մի փոքր շտապում են վարկածներ առաջ քաշելուց, որովհետեւ ընդհանրապես երբ որ դուք աշխատել եք բնականաբար բարձրաստիճան պաշտոնյա եք եղել իրավապահ հենց համակարգում, փաստերի համադրությունը կամ փաստերի հրապարակումը ավելի ճիշտ պետք է բավական ծանրակշիռ հանգամանքներից հետո լինի։ Տեսեք, մենք վերջին շրջանում աղմկահարույց որոշակի բացահայտումների ականատես եղանք, չէ՞։ Զոր օրինակ, նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ անվան հետ կապվող որոշակի գործարան մտան, այնտեղից գտան մեծ քանակությամբ զենք եւ պաշտոնապես ասվեց, որ փաստորեն հնարավոր է, որ այդ զենքերը օգտագործվել են մարտի 1-ի սպանդի ժամանակ, այսինքն տրվեց փորձաքննության կապ ունենալ այդ հաստատելու հետ։ Անցել է մոտավորապես 1 ամիս, եթե չեմ սխալվում, դեռ Հովիկ Աբրահամյանի եղբայրը Ջոնիկ Աբրահամյանը այս պահին դեռ գտնվում է Կալանավայրում, բայց մենք այդպես էլ պատասխան չստացանք, որովհետև մեզ հասարակությանը, լրագրողներին, քաղաքական, այսպես հետաքրքրվածությունը եւ վերջապես շարքային քաղաքացուն հետաքրքիր է։ Նմանատիպ հայտարարությունների որ աղմուկահարույց արվում է, պետք է դրա հետևողական շարունակությունը լինի, որպեսզի մարդիկ հասկանան։ Այլապես հիմա զանգահարում ես եւ ասում ես՝ լավ, ի՞նչ եղավ։ Ես մի օրինակը, մի դեպքը բերեցի, բայց այդպիսի դեպքերը բազմաթիվ եւ բազմապիսի են։ Տեսեք, ունի Հայաստան հիմնադրամի հետ կապած խնդիր, հա։ Այսինքն, երբ որ հիմնադրամի նախագահին մեղադրեցին որոշակի բաների մեջ, ի՞նչ է կարծում, մի փոքր շտապողականություն, այսպես երկար նախաբանից հետո չեն ցուցաբերում իր իրավապահները նմանատիպ հայտարարություններ անելու։ Հիմա որից սկսենք։ Վերջից։ Հովիկ Աբրամյանին անունը օգտագործվեց, հայտնաբերվեցին զենք զինամթերք, որոնք մեծ քանակությամբ եւ որտեղից են դրան դուրս եկել։ Եվ այնպիսի արսենալ էր, որը հուշում էր, որ նախ պետք է պարզել սա որտեղից։ Այդ սովորական զենք չէր։ Հայաստան ներկրվել է դրսից։ Եթե ներկրվել է, ապա սահմանից սկսած խնդիրներ են, ինչեւ որ գալիս հայտնվում է Հովիկ Աբրամյանի ընտանիքին պատկանող ուրեմն տարածքներում։ Մարդկա կալանավորված եղբայրը, որը հոդված է 235-ն է գարցեմ, որպես ապօրինի զենք զինամթերք ունենալու, պահելու, հա։ Այդ հոդվածով, եթե ապացուված է, որ դա Ջոնիկ Աբրամյանի զենք զինամթերքն է, այդտեղ խնդիր չեմ տեսնում։ Երբ որ հայտարարվեց, որ սա կարող առնչունալ մարտի 1-ին, այստեղ թեման շատ ավելի լրջացավ։ Բնականաբար մարտի 1 դա նշանակում է նաև ապօրինի զինված խմբեր, ոչ միայն համազգես, նաև այլ զենք զինամթերք, այդտեղ շտապողականությունը ակնհայտ էր, եթե դա պաշտոնական խողովակով է, այսինքն ՀԿՑ-ի լրատվականի կողմից կամ դատախազության հետ։ Եթե ես ֆաում հենց ՀԿՑ-ի կողմից է։ Կարծում եմ, այդ շտապողականությունը ակնհայտ է, եւ դա կարող էր դիտվել նաև նախաքանության գաղտնիք։ Երկրորդը, իմ համար առաջին հերթին այդ զենք զինամթերքի հետ կապված շատ ավելի կարևոր է, թե ուժային որ կառուցիչ է դա դուրս եկել, եթե դա Հայաստանի, ուրեմն Հայաստանում գոյություն ունեցող սպառազինություն է, որովհետև դրանից պարզ կլինի ընդհանրապես մեր ուժային կառույցների սպառազինության համակարգը ինչքանով է պահպանված։ Ոչ միայն եթերը պետք է պահպանված լինի, պետք է պահպանված լինի նաև զենք զինամթերք, ամեն ինչ, այն ինչ որ պահպանության ենթակա է, սպառազինությունը նաև առաջնահերթությունների մեջ է։ Հիմա եթե դա միջի մեջ սկսուզեի լսեի, դա ՊՆ-ն է, ազգային անվտանգությանն է, դա Ղարաբաղից է բերվել, դա հայթայթվել է տարբեր անհատների կողմից, աղբյուրը, ցակման աղբյուրը այդ զենք զինամթերքի շատ կարևոր է։ Հետագայում փորձաքննության միջոցով պետք է պարզել այդ զենք զինամթերքը կրակվել է մարտի 1-ին, թե ոչ, այսինքն հայտնաբերված այդ օրերին հայտնաբերված այդ պարկուչների, գնդակների, ուրեմն փորձակնություն պետք է արվի, դա կարող է շատ տևական ժամանակ պահանջեր, եւ մեկ ամիսը չֆիքսվենք այդ մեկ ամսվա վրա։ Այստեղ շտապողականության էլեմենտը ակնհայտ է, ես ցույց տվեցի, որ կար, եւ այն աղբյուրը, եթե այդքանը ասում ենք, պետք է բարի լինենք հիմա հասարակության հետ, եթե գերխոսության մեջ ենք այս հարցերում, ասենք տեղեկատվություն։ Դու մեզ բոլորից հետաքրքիր ես, հասկանում եք, այսինքն իմ հնարավորինս նախաքնության գաղտնիքներ չհրապարակելով, եթե քրեական գործի շրջանակներից դուրս է, ասենք զենք զինամթերքը, պարզվի, որ Հայաստանը բերվել չի գիտեմ Բելարուսիայից որս անելու համար, չնայած այդ քանակի սպառազինությամբ, եթե դուրս գանք որսի, մեկ ամիսով Հայաստանը կենթանական աշխարհը կվերանա։ Դե մերոնք Աֆրիկայում են սիրում, պարոն։ Դե մերոնք Աֆրիկայում են սիրում, եւ դրա համար էլ աֆրիկյան առյուծները ոչ հիմա չեն ներում Ռոբերտ Քոչյանի ընտանիքին, պարզապես նրանք ի վիճակի չեն քրեական գործ հարուցել, ոնց որ հիմա Ռոբերտ Քոչյանի ընտանիքի անդամները փորձում են դատական հայցերով
իրավապահ մարմինները կամ իրենց մասին որևէ բան ասացին, դիմեն դատարաններ, գուցե դա իրենց իրավունքն է, դա չէ։ Մենք դրա մասին դեռ կանադառնանք, որովհետև մեր հետ հիմա ինչ վերաբերում է Արտաշատի հետ գործին։ Շատ կարևոր է, որ միայն Արտաշատը չէ, ընդհանրապես։ Ընդհանրապես, ամեն ինչ ինչ վերաբերում նախաքնությանը պետք է չդնել շրջանառության մեջ, որտեղ նախաքնության գաղտնիկը պետք է ի հայտ գա, միայն ուրեմն գործի քննությունը ավարտել։ Եվ փաստերի համագրումից հետո։ Այսպես մենք բան տեսանք նաև գաղտնալսման հաջորդ պահին, երբ որ Մամուլի ասուլիսի ժամանակ շատ կոպիտ սխալ թույլ տրվեց, եւ ազգային համատարակության տոնոնի եւ ՀԿՑ-ի պետի կողմից, երբ որ նրանք հրապարակեցին որոշակի գաղտնիկներ, որոնք ըստ էության որևէ բան չփարատեցին, հա, գաղտնալսման հետ կապված որևէ խնդիր պարզջերված, թե մա գաղտնալսումներ, թե մարտի 1-ներ, թե մարտի 1-ի քննության ընթացքում ձեռբերված նոր ապացույցներն էին, բայց այնտեղ բաներ ասվեցին, որի արդյունքում այսօր քրեական դատարան են դիմում Ռոբերտ Քոչենի ընտանիքը, այսինքն օգտվում են այդ ժամանակ հրապարակված որոշակի տեղեկատվությունից, որի անհրաժեշտությունը կարծում եմ ասուլիսի ժամանակ։ Պարոն, այս նույն ասուլիսի ժամանակ երկու աղմկահարույց հայտարարություն տեղ ունեցավ։ Ես ուզում եմ հասկանալ, սա նույնպես միգուցե, ակր մենք խոսում ենք անընդհատ շտապողականությունների մասին, որովհետև մենք բոլորս քաղաքացիներս, այսինքն հետաքրքրված անձինք, շատ ուզում ենք, որպեսզի է մարտի 1-ի գործը լինի հնարավորինս բաց, հնարավորինս փաստարկված, որպեսզի այս հարցը վերջնականապես փակվի եւ Հայաստանի հասարակությունը առաջիկայում նորից այս խնդրին չանդրադառնա, այսինքն բացահայտվի ամբողջությամբ, վերջակետ դրվի մարտի 1-ի գործին։ Հիմա, տեսեք, այդ նույն շրջանակներում ՀԿՑ պետը մի հետաքրքիր հայտարարությամբ է հանդես գալիս, ասում է՝ բառացի եմ մեջբերում, բանակը կրակել է ժողովրդի վրա։ Չէ, բանակը կրակել է շենքերի Շենքերի ուղղությամբ, շենքերի ուղղությամբ։ Բայց այդ կարևորը ժողովրդի վրա է, թե շենքերում դա կարևոր չի։ Վերջուվերջո շենքի մեջ ժողովուրդ է, չէ՞։ Փաստը նա հնչեցրեց։ Այո։ Բանակի մասնակցության փաստը դեռ փաստավակ խումբը իր հայտնի զեկույցում ներառել էր ձերքի տակ ունենալով 0038 գաղտնի։ Այո, դա արդեն հապաստված է։ Այն բոլոր փաստերը, որ մեր աշխատանքի ընթացքում կուտակվել էր, բանակի մասնակցության փաստը։ Բայց բանակի կիրառման փաստ, որ բանակը կրակել է շենքի վրա, բանակը կրակել է մարդու վրա, մենք այդպեսի փաստ մեր զեկույցում չենք ներառել, գուցե տեղեկատվություններ կային բամբասանքի տեսքով, գուցե իրական փաստի տեսքով, բայց եթե ՀԿՑ-ի պետը նախաքննության գաղտնիք հանդիսացող նյութը ասուլիսի ժամանակ հնչեցրել էր, դա ես ընդունում եմ որպես արդեն բացահայտված փաստ։ Եթե այդ փաստը չհիմնավորվի, մենք ունենանք լուրջ խնդրեմ ընդհանրապես մարտի 1-ի ամբողջական բացահայտման առումով։ Դրա համար պետք է լինել շատ զգույշ, բայց նախաքննության գաղտնիք, որ ասում է, պետք է չհրապարակվի։ Ինչի համար են ասում, որ վերջնական դա երբ որ արդեն հաստատվի եւ գրանցվի որպես փաստ, նա այն ժամանակ արդեն անհերկելի փաստ։ Դա արդեն կուարկվի դատարան, մեղադրանքով եւ այլն։ Բայց այստեղ մենք ասում ենք շատ վտանգավոր հայտարարություններ եղան։ Նաև Տիգրան Աբգարյանի սպանության պահը։ Այո, որ ասեն հատուկ ժողկա տային։ Ասել եմ իմ հարցազրույցներից մեկի ժամանակ, բայց հիմա եթե ասվել է, լավ, դա արդեն պատասխանությունը իր վրա վերցրել է պարոն Սասոն Խաչատրյանը, եւ քնչական հատուկ քնչական ծառայությունը իր ղեկավարով եւ քնչական խմբով շատ արագ, ուրեմն պետք է այդ հայտարարություններից հետո իրականացնեն այդ դրվագների բացահայտումը կոնկրետ։ Հանձնարարությամբ ում կարագոցի արդյունքում մահացա Տիգրան Աբգարյանը, որ Տիգրան Աբգարյանի մահվան հանգամանքների հետ կապված մենք ունենք առանձին զեկույց եւ կասկածներ, որ ինքը հերրու տարածությունից չի սպանվել, այլ մենք ապացուցել ենք, որ դա եղել է մոտ տարածությունից ընդհուպ կարագոցի արդյունքում, դա հիմք է տալի մտածելու, որ պետք է փնտրել այդ ուրեմն դրվագը այդ նեղ շրջանակի մեջ, բայց մենք երբեք չենք հասցել արել, որտեղ այդ հասցեն մենք չենք ունեցել։ Եթե հասցե է նշվում, ուրեմն պետք է նաև հասցեի մեջ եղած կրակողը արդեն հայտնաբերված լինի։ Այնպես որ այստեղ էլ ավելորդ շտապողականությունը հասարակության մոտ, այսպես հարցեր է առաջացնում, ոչ թե հարցեր, սպասումներ։ Սպասումներ, արագ ասեք այդ երեխային, ով սպանեց, արագ ասեք ում հրամանով բանակը կրակեց, որովհետև բանակի դրվագով նույն գլխավոր շտաբի պետը Արտակ Ադամյան ասեց, որ բանակը կրակելու հրաման չի ունեցել, դա կարող են ունենալ անհատ մարդիկ։ Եվ ընդ որում պարոն Խաչատրյանը ՀԿՑ-ի պետը այդ արեց, որ բանակի ներգրավման արդյունքում փաստորեն առաջնագծից հետ են քաշվել զինվորները եւ մեր առաջնագիծը եղել է, այսպես ասենք, ոչ պաշտպանված վիճակում։ Ես չեմ կարող պարոն Խաչատրյանի ասած կասկածի տակ դնել, որտեղ դա այդպես է, որտեղ եթե նայում ենք 008 հրամանի ամբողջ տրամաբանությունը, բայց զինվորներին կարող է Երևան քաղաքից են բերել կենտրոնացել Երևանի կենտրոնում։ Զինվորին բերել են սահմանամերձ գոտուց, նշանակում է այնտեղ թույլացրել են սահմանային գիծը, դա ակնհայտ է։ Այդտեղ որևէ բան երկել,
դե ԳՇՊ-ը պետը գուցե շարժվել է որպես ԳՇՊ գործնական պետ, որպես զինվորական։ Որնա չէր ասի, որ առաջնագիծը թույլատված է, բայց ակնհայտ է, չէ՞, եթե ամեն մի տեղամասից X քանակի մարդ է տեղափոխում Երևան կոնկրետ ներքաղաքական խնդիրներում օգտագործելու համար, առաջնագիծը թույլանում է։ Եթե քերքելու բան չկա, բանակի մասնակցությունը ոչ մեկ այսօր չի կարող քերքել, չի ելերքում։ Բանակի մասնակցության ձևաչափը եւ չափը պետք է իհայտվի, բայց դրա համար պետքին գնել տարբեր տեղեր։ Ես նույնիսկ եմ հասցեատի ձևակերպումը ճիշտ է, բանակը կրակել է, այդ բանակը կրակել է։ Միգուցե առանձին ստորաբաժանումը միգուցե անհատական անհերքելի ապացույց բանակի կրակելու փաստը ապացուցող, այդպիսի հայտարարությամբ ես երբեք հանդես չէի գա։ Բանակի մասնակցությունը արդեն անհերքելի ապացույց է, եւ դրա համար կա շատ ցաներ մեгаդրանք Միքայել Հարությունյանի մասով եւ կա Ռոբերտ Քոչյանի մասով առայժմ։ Նաեւ Խաչատուրովի։ Խաչատուրովի մասով մի քիչ կար իմ կարծիքով էլի շտապողականություն, որտեղ Խաչատուրովը 0038 հրամանի մեջ, որ հանդես է գալիս որպես այդ ձևավորված կառույցի ղեկավար, բայց հրամանի կառուցման եւ հրամանի տրման հարցում պատասխանատուն Ռոբերտ Քոչյանը եւ Միքայել Հարությունյանը։ Եվ այստեղ հարց է առաջանում, ուր է Միքայել Հարությունյանը։ Ռուսները ասում են, որ քաղաքացին են չեն։ Ռուսները այդպեսի բան չեն ասում, մեր քաղաքացին։ Ռուսները ասում են, որ մեր տարածքում մենք իրան չենք փնտրելու։ Բայց եթե իրենք իրենց տարածքում չեն փնտրում, գուցե մեր ազգային անվտանգությունը գնա փնտրի, գտնի, որտեղ դատախազն են այսօր հայտարարել, ոնց որ թե մենք եթե տեղի իմանանք, նոր կդիմենք, որպեսզի իրենց արտահանձնեն։ Բայց մենք տեղն էլ դեռ չենք պարզել։ Մենք ամեն ինչ կարողանում ենք, երբ որ պետք է, այնպես հայտարարենք, որ ամեն ինչ պարզել ենք։ Ես էլ հիմա պահանջում եմ մեր հատուկ ծառայություններին գնալ Միքայել Հարությունյանը, քանի որ իր պատվի զգացումը պարզվեց զրոյական է, նա որպես պաշտպանության նախարար այսքան տարի եղել է անպատիվ կարգավիճակում, երբ իրեն մեղադրանքին քիչի գալի նույնիսկ պաշտպանվի, որովհետև բավերջին հաշվով այս մարդը երկար տարիներ եղել է Հայաստանի պաշտպանության նախարարը եւ կրում է շատ մեծ գաղտնիքներ։ Բա որ ադրբեջանցիները գողանան, տանեն, ո՞վ է պատասխանատու դրա համար։ Բայց Միքայել Հարությունյանից ոչ մի տեղեկատվություն չկա։ Այդ շարքային քաղաքացի չէ, մեղադրանքը դնենք մի կողմ։ Ուզում ասեմ, որ մեր ազգային անվտանգության ծառայությունը լավ կլինի, որ ոչ միայն բացահայտի գաղտնա լսումը իրենց նկատմամբ, այլ հայտնաբերի մեր կորած պաշտպանության նախարարին, որպեսզի բերի Հայաստանի եւ անձնի, ուրեմն, նախաքննություն իրականացնող մարմնի, որպեսզի լիարժեք մարդի մեկի գոնակի բանակի մասով բոլոր հարցերի պատասխանը այս մարդուց ստանանք։ Գոնե ինձ բախտիճակվել է Իրանից որոշակի բացատրություն ստանալ։ Մենք բոլորս հիշում ենք հայտի զայրագրությունը։ Այնպես որ Միքայել Հարությունյանի թող շուտ գտնեն վերեն։ Այստեղ ոչ միայն քրեական գործի շրջանակում վտանգ կա, այլ որպես Հայաստանի նախկին պաշտպանության նախարար ինքը պարզապես գոյություն չունի։ Ես հանգստանում եմ այդպես։ Պարոն Քոչյան, եկեք մի այլ տեսանկյունից նայենք, հա, Միքայել Հարությունյանի հետ կապված այս խնդրին։ Ռուսաստանի Դաշնությունը պաշտոնապես հաստատել է, որ Միքայել Հարությունյանը հանդիսանում է Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, իսկ Ռուսաստանի Դաշնության քաղաքացու համանդրությամբ, Ռուսաստանի համանդրությամբ իրենք չեն կարող իրավունք ունեն արտահանձնելու։ Այստեղ ուրիշ վտանգավոր բան է։ Եթե դա պաշտոնապես հայտարարել են, ուրեմն Միքայել Հարությունյանի այս ժամանակ պաշտպանության նախարարի նախանշանակողը, ես դրա մասին եմ ասում, բայց մենք գիտենք, որ համանդրությունը այդ առումով Միքայել Հարությունյանի նշանակումը օրիգինալ չի։ Սովորական խախտումը այդպեսի նշանակում իրականացրել է Ռոբերտ Քոչյան ինքնին։ Այս դրա մասն եմ ուզում, երկու հատ նախագահ ինտերֆաքսի բարձրացիչան ռոբլեմներ են առաջացել նաև թույլտակարծի ձևակերպում ինտերֆաքսի բարձրացիչան աղբյուրը ռուսաստանյան հայտել է, որ Միքայել Հարությունյանը 2002 թվականից հանդիսանում է Ռուսաստանի Դաշնության քաղաքացի։ Իսկ 2002 թվականին Միքայել Հարությունյանը հանդիսանում էր, եթե չեմ սխալվում, Հայաստանի գլխավոր շտաբի պետ զինված ուժերի։ Հիմա, այսինքն ի՞նչ է նշանակում։ Մեր երկրի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը եղել է այլ երկրի քաղաքացի։ Մի վարկե։ Նախ դուք հիմա ասում եք, որ ինտերֆաքսի բարձրացիչան աշխատակից։ Այո, այդ աղբյուրը իմ համար պաշտոնական աղբյուր չի։ Լավ։ Այն որ պաշտոնական աղբյուրը հայտարարի, որ Միքայել Հարությունյանը Ռուսաստանի քաղաքացի է, նոր մենք այդ քաղաքացիական խնդիրը կփորձենք վիճարկենք մեր օրենսդրության տեսանկյունից։ Բայց քանի այդ հայտարարություն չկա, ես անդրադառնում եմ Միքայել Հարությունյանը որպես 300 հոդվածով, ուրեմն, մեղադրանք ունեցող պաշտպանության նախկին նախարար, որը արդեն 3 ամսից ավել է գտնվում է անհայտության մեջ։ Դուրս է եկել Հայաստանի Հանրապետությունից եւ այլևս չի վերադարձել։ Հիմա Միքայել Հարությունյանը Հայաստանի Հանրապետությունում է, Միքայել Հարությունյանը Ռուսաստանում է, Աֆրիկայում է, որտեղ է, դա լուրջ խնդիր է մեր ազգային ամբողջական տեսակետից եւս, որտեղ նա սովորական քաղաքացի չի։ Հիմա մարտի 1-ի գործը դնենք մի կողմ, նա մեր պաշտպանության նախարարն է երկար տարիներ եւ կրում է շատ լուրջ փակ տեղեկատվության կրող է հանդիսանում։ Նա պետք է լինի մշտական պետական պահպանության տակ։ Լավ, այդպիսի անձնավորությունը ինչու պետական պահպանության տակ չի եղել, որ վեր եկացել ու անհետացել է։ Հիմա անմիջապես պետք է
մեր երկրի շահերից է բխում, նրան օր առաջ հայտնաբերել եւ վերադարձնել նախ Հայաստան, հետո նոր եթե իր վրա կամ մեղադրանք, ինքը կպաշտպանվի, կապացու իր անմեղությունը կամ մեղավոր կհաստատեն իրեն, կլինի կալանքի տակ, այստեղ խնդիրները բազմաշերտ են։ Այնպես որ եկեք պոպուլիզմի դաշտից դուրս գանք եւ հայտնաբերենք Միքայել Հարությունյանին եւ վերադարձնենք մեր երկրի իրավապահ մարմիններին։ Դա համար մեկ խնդիրներից մեկն է այս քրեական գործի շրջանակում։ Եվ ընդհանրապես երկրի անվտանգության հարցերով եւս։